Եթե նկատել եք տևական ժամանակ պայքարում է Ղարաբաղյան կլանի դեմ, որ իմ ժողովուրդը ճիշտ ընտրություն անի եւ մերժի նախքին Թալանչի հանցագործ երկու նախագահներին՝ Քոչին ու Սերժին, եւ նրանց շրջապատին, բայց ցavոկ ծախվածներին չկարողացա հետ բաղել փողի գայթակղությունից։ Ղարաբաղյան կլանը հասավ նրան, որ խորան անջերպետ մցսրեց հայության երկու հատվածների մեջ։ Եթե նկատում եք, մեր խելացի վարչապետը ամեն բան անում է այդ անջերպը վերացնելու համար, բայց անգամ մի շնորհավորանքի չարժանացավ։ Եթե խորը մտածեն Հայաստանցին է եղել ամենամեծ դժոխը։ Քոչնո <Koch> Սերժը <-Nusérz> հողերը ծախեցին եւ անընդհատ հայտյանը հավաստում է որ ոչ մի քիս հող չի հանձնելու այնինչ իրենք արդեն ծախել են բայց Նիկոլի վրային մուննադ գալիս թե լավ բանակցող չէ այնինչ Նիկոլը բանակցում է ոչ մի քիս հող չհանձնելու նպատակով եթե հիշում եք Գերմանիայում Փաշինյան Ալիև ասուլիսին Փաշինյանը բարձացած որ այդ շրջանները ծառայելու են որպես բուֆերային գոտի Ալիևը տեսա որ բանակցելն ավելորդ է Նիկոլը բանակցելով հող տվողը չէ Քոչի եւ Սերժի նման հող ծախող չէ ստիպված պատերազմեց այս որ մեր վարչապետին ամեն մի խոսքին Սերժն ու Քոչը կապիտուլյանտ են անվանում դաշնակներն ու Վանեցյանն էլ զայնակցում են թող խոստովանեն որ այդ հողերը վաղուց են ծախված, պետք է անպայման հետ տանք ոնց կխոստովանեին։ Խանզի մեջտեղ կգար Սերժի 5 միլիարդի հարցը, իսկ թե քոջնիչ կարող էր ծախել Մեղրին, որ այսօր ազերի զինվորը մտել է մեր souverain տարածք ու դուրս չի գալիս, ինչպես նաև իր հայտնի մադրիդյան սկզբունքները, որ ծախեց ալիևին, որ այս 44 օրյա պատերազմին կյանքի կոչեց իրենքեր Պուտինը։ Եթե ուզում եք ճիշտ իմանալք Երեք նախագահներն էլ ծախել են։ Հենց այնպես չէր կնքվել 1994 թվականի Բիշկեկյան-Խայտարակ-Զինադատհարը, որ մեր հաղթանակները գրվեցին սառույցին։ Շուտով կսկսեմ Լևոնից, կվերջացնեմ Սերժով։ Ոչ միայն ես, այլ նաև Սամու엘 Բաբայանն է ըկայել 5 միլիարդով հողերի ծախելու մասին։ Ես դեռ 2016 թվականին Պետերբուրգյան Եռակոն բանկացությունից հետո գրեցի՝ «Ինչ է կատարվել կուլիսներում հոդվածը»։ Եբտեսա Ալիևի երջանիկ ժպիտը զգացին որ գործարկեք են քվել։ Ալիևին չեմ մեղադրում, քանզի այդ տարածքները ով է լիներ, կպատերազմեր, կվերցներ, թեև առանց պատերազմ պետք է վերադարձվեր։ Քոչն ու Սերժը թող շնորհակալ լինեն, որ այդ մասին Ալիևը լրում է եւ չի բացշայայնում, այլապես ճահճի մեջ կորացեն բայց չեմ կարծում որ հավերժ գախնիկ կմնա ալիև այդ միլիարդները չեր տվել որ պատերազմով վերցներ եթե այս երկու տականկներ նազնիվ լինեին նիկոլնել չեր մտնի պատերազմի մեջ խաղաղ կհանձներ Ին դեպքում երբ քոչտականքն անգամ ստորագրել էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, այդ հազարավոր զոհերը չէին լինի։ Եթե հողերը ծախած լինելու մասին գոնե Ալիևը բարձրաձայներ, վստահեմ, գալու է այդ օրը։ Հիմա ողջ Հայաստանի ժողովրդի վրա է պատերազմի ծանրությունը, հազարավոր զոհեր, նրանց ընտանիքներին սատար կանգնելը մի կողմ, Իր աղքատ բյուջեից Արցախի ժողովրդին եւ Հայաստան եկած արցախցիներին է տեր կանգնում։ Մեր աղքատ բյուջեից 110 միլիարդ դրամ հատկացրած Արցախի պաշտպանության տեամքները վերացնելու համար տարբեր ծրագրեր է կյանքի կոչում Արցախում։ Հենց սա է պատճառը, որ Հայաստանում ոչ կարողանում են աշխատավարձ բարձրացնել, ոչ թոշակներ բարձրացնել եւ ոչ տնտեսությունը զարգացնել եւ բանակը դերժամանակակից զենքով զինել։ Միշտ ասել եմ, թուրքը հող է առնում, voraçı բազմանա հզորանա, իսկ հայտականքը հող է ծախում, որ հարստանա։ Իշխի հիմա էլ մեր վարչապետին ծշնամի են ներկայացնում հանրահավաքին արում ի նշան բողոքի թե ինչու պետք է մեր վարչապետի հախտանակը շնորավորներ նախագահ Արայք հարությունյանը եւ հրաժարական են պահանջում եստեղ են ասել նստեմ գիրկդ փետեմ մորուկդ թե եւ լավ գիտեմ թե ինչ խաղերը գնում արցախի Ղարաբաղյան կլանի հավատարիմ կամակատար Վիտալի Բալասանյանի առաշնորթությամբ իրենց բրակի թուրք քոչի համար են նախագահի աթորը պատրաստում աստորեն արցախն ունի իր խաղի կանոնները եւ հայաստանցում վանում է Իրանից հարց է ցակում՝ միշտ երբ է Հայաստանի եղած չեղածը գնալու Արցախ, երբ շնորհակալության փոխարեն արհամարանք ենք լսում, երբ Արցախի ժողովուրդն իրենց երկու талантիներին ատամներով պաշտպանում են, իսկ մեrazնի վարչապետին թշնամի համարում անգամ անկան են չափնացել, որ Facebook-ում գրում են, «չփորձի հանկարծ ոդկ դնի Արցախ, սա արդեն վերջն է»։ Սոնա Արշունեցի, գրող հրաարական խոս։ Ժողովուրդ, ուրեմն լավ, ուրشادի լսեք ինչ եմ ասում, ու այս լայվըս տարածեք։ Լսեք, ազգի տականքներ, լսեք ազգի թքանկներ։ Լսարանջան, էսի պիտի տարածեք, որ լսեն սա խախպի դղերկը։ Լսեք, ազգը դավաճանության տարած։ Ռոբերտա Սերժական կլան։ Պորնիգաբանական ինստիտուտ ամենաագարքա համակարգը հայաստանում որ գործում այդ էլ ցանցն են նա սաղի դրով հաթա տանցնելու ենք միև նույնն է կուզեք լույս անջատեք ինչ կուզեք արեք ղախպի դղեք լռիվ իմไկի ապագակային երեք համարի այս համարի այս համարի վստահված անձիկ յաշիկները գրկած քնելու են իսկ դուք քնելու եք Հավիտենական ձեր պատառով քնած տղերքի, երեխքի, դամսուկների ձեռով ղախպի տղերք, լույսերն անջատելով ապագա չեք կերտելու։ Դուք ապագան քերթող, սերուն նավիրող անփաստարտ ぼոզի վաստակներեք, այլ ցանցախառը սխնելու ենք։ Սխմելու ենք ամենալավ օրգանով լավ իմացեք չատլախներ, էլ չասեք քորջը տա զրուստամ, էլ ցանցներ, լույսերը անջատեք, առաջ լավ մտածեք, wórների ձերենք տալու, գործող իշխանության անդամների այդ գործունեք, այդ անդամները ճահան, հայտնվի ձեր ռեխի մեջ, լույսերից հեռու մնացեք, ղախպեք, իմ քայլը, իրեք համարը, քնելույա Քավիա թերթիկի արքերը գրկած ոչինչ եվ լուսը բացվի ու ձեր ձեր պատիվ ունեմը, չգիտեմ ու մքումեմը, սաղ, սաղ, սաղ լացելու եք, սաղ դկզելու եք, իննամից լացածրած էս մեր սերումդին մեզ Բոլորի պատասխանը տալու եք դուք այսօր։ Հավիտենական դուք արաբոդից սկսել եք քրակած քրակոծով, չգիտեմ, ինչ ղախպի տղա խաղերով ヴェルսային լացացնելու ենք։ Աստուծоս առած չեմ ընգնեմ։ Աստվածա ձեզ լացացնելու։ Լույսերը չանջատեք։ Ամենապոզիտիվ գյուղերում անգամ ջաղջախի չարվաստալով առաջ են գետը։ Արմագեդոն ու կարկուտա։ Ալիևի, Ալիևի Իսկանդերից բետարա։ Ալիևի Իսկանդերից մյետալ Իսկանդերներ հանգնելու ձեր գլխին Էն Իսկանդերները ավ ամեն տեղ է գծեցիք մեր երախտագիտող 44-ը պատերազմից հետո ած մատախսերունը հպարտ կայնած Արցախի հողում թեպետ կորուստ է ցած էր հայ մայրն արդեն բայց դու կետ երեքին տալականդումդ ու ելի մինչե որը ստանում ենք ու պրոցեսը կատված է հարեկանում թեիբր դուք հախտելեք թեիբր պատերազմն է Նիկոլը པարտվելա Նիկոլը ヴァンքի մոմçi ոչ է սուրպա բայց ձեր տեսակի համեմատ Նիկոլը ヴァンքի մոմից էլ սուրպա ու դու պղծված քահանաներ դագաղի բրի փողփացնողներ Խնгов مخի տարվողներ ու ձերտունս սնուցողներ դուք բոզեր եք մենք տերտեր չունենք որտեղ լավ տերտեր կա ես նրանքում ունեմ լավի མ་ծացել եք ձեր սաղին հատապ են կզծնելու բուկլետը վեկալող շփրտող տերտերների խամակը բེད་եմ կողելու հատ հատ ի՞նչ տերտեր հայիսուքը իմանցող ես դու դու տերտեր ասված համակարգ դու հայի ցավով տապակվող ես դու մեռելի դեմքին նենց ես նայամ մեռելը մորանում ես վերջի ում նայ մեզ ներལ་տիրոջ ջեպին դուք տականքներ ձեր տան ընտանիքի մեր ու մամուկի լույսերն է հանգնելու ելցած ինիչ որ քոչան ծախելա ձեզ ու այսօր ճարավանը՞ մա ձեզ վերևից ձեր բոլորի վորը փེད་ են կողելու կտենակ վերև աստված կա ֆարթտամ ասում հասնենք վերջը կտենակ